Astăzi v-ați ajungi. Iesai marcare. Căluc vațul mec. Aleluia! Aleluia! Tiroci ochii în zvraie. Ca în ziteră oțele înți. N-au varchele înți ahcatnerin abetic talu. Cotrați înți tunețovnerin băjășchelu. Gerinerin azatuțun hrătarachelu. Iep capialnerin ațatul. Tiroci amar hrătarachelu în tunelit tarin. E vreșcântruțean oră, mera so amar. Polor să cavornerim măhitarelu amar. Sionii să cavorneri amar voroșelu, vor neranți fart tărbi mohite. Urahuțean iuh sufite. Govuțean patmuțean hangat sărtite. E neranți piticocen aftaluțean bevec miner. Vor tere tonchele ir parravoluțean amar. E neranți pitișinen ai naveracnere, vor vavuțcan. Առաջին վրատակները պիտի կանգնեցնեն, եւ պիտի նորոգ են ավերված քաղաքները, դարեդարամայի մնացած տեղերը, եւ օտարականները պիտի կանգնեն եւ ձեր ոտերը հոգեն, եւ օտարների որդիք ձեր երկրագործներն ու այգեգործները պիտի լինեն, եւ դուք պիտի տիրոջ քահանաներ կոչվեք, մեր Աստծո պաշտոնյաներ են ասելու ձեզ, աստղերի հարստությունը պիտի ուտեք, եւ նրանց փառքով փառավորվեք. Ձեր ամոթի փոխարեն կրկնապատիկ ուրախություն, եւ անարգանքի փոխարեն պիտի ցնցան իրենց բաժնի վրա. Սրա համար կրկնապատիկը պիտի ժառանգեն իրենց երկրում. Հավիտենական ուրախություն են ունենալու նրանք, որովհետեւ ես, Տերը, սիրում եմ իրավունքը, ատում եմ անիրավություն եւ հափշտակություն, եւ պիտի տամ նրանց գործերի վարձքը հավատարմությունով, եւ նրանց հետ հավիտենական ուղ պիտի դնեմ. Եվ պիտի ճանաչվեն ազգերի մեջ նրանց սերունդը, և նրանց զավակները ժողովուրդների մեջ։ Բոլորը նրանց տեսնողները պիտի իմանան, թե նրանք տիրոջ օրհնված սերունդն են։ Ես ուրախությամբ պիտի ուրախանամ Տերով, իմ անձը պիտի խնդա իմ Աստծով, որովհետև նա ինձ փրկության հանդերձ հագցրեց։ Արդարության պատմությանը գցեց ինձ վրա, ինչպես մի փեսա, որ դնում է իր խոյրը, եւ մի հասիպես, որ զարդարում է իր զարդերով, որովհետև ինչպես որ երկիրը աճեցնում է իր տունկը, եւ ինչպես որ պարտեզում ծլում են իր մեջ ծերմվածը, այնպես էլ Տերը կաճեցնի արդարություն եւ օրհնաբանություն բոլոր ազգերի առաջ։ Հալելույա, ամեն, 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 ամեն,